անընդհոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո ամեն։ Այսօր մեր խոստացածի համաձայն պետք է խոսենք Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստի նշանների մասին։ Այսօր ավելի շեշտը պիտի դնենք այն նշանների մասին, որոնք երբևէ 2000 տարի բնավ չեն կատարվել։ Երբ Հիսուս խոսում էր այս նշանների մասին, պարզ ու հստակ պատմում էր, որ տակն ու վրա պիտի լինի աշխարհը։ Հիշում եք, ասում էր, երկրաշարժեր պիտի լինեն, տեղ-տեղ սովեր, ազգ-ազգի դեմ պիտի բարձրանա, պետություն-պետության դեմ։ Եվ այս բաները, մենք այս նշանները մարդկության մեջ բազմաթիվ անգամ կրկնվել են ու եղել։ Որպեսզի մենք պատկերացնենք, թե ինչ տարբերություն կա պատերազմների մեջ, օրինակ Նապոլեոնի պատերազմը, որ մղում էր Ֆրանսիան տարբեր երկրների դեմ Նապոլեոն Բոնապարտի ղեկավարությամբ, 100 հազարավոր զոհեր տվեց։ Արդեն երկրորդ առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ կիրառեցին տարօրինակ զենքեր, քիմիական զենք եւ 100 հազարներով ուղղակի միլիոններով խրամատների մեջ մահանում էին։ Երկրորդ համաշխարհային պատերազմը, որ տեղի ունեցավ 1939-45 թվերին, խլեց տասնյակ միլիոնավոր մարդկանց կյանք։ Այստեղ արդեն գործ ունեին կատարյալ օթային ուժերի հետ, հրթիռների հետ, եւ պատերազմի վերջում կիրառվեցին ատոմային զենք։ Բնավ այսպիսի բան պատմության մեջ չէր եղել։ Եվ հետաքրքիր ինչա, որ ընդ ստացվեց, որ Ֆրեզնոյում մեր քույրերից մեկը ամուսինը շուտ էր մահացել, հետո ինքը, սրանք որոշեցին, որ իրենց գրատարանը ամբողջովին նվիրեն եղբարակցությանը։ Ես չգիտեմ ինչքան ծախսեր, բավականին երևի ծախսեր, բայց այս մարդիկ ամբողջ գրադարանը ուղարկեցին, եւ եկ մենք այս նյութերը, որ նայում էինք, եւ այդպես դասավորեցինք, սիրուն դրեցինք, եւ շատ աղոթեցինք, որ Տերը թող իրան ծորհնի, թե իր սերնդին եւ թե իրեն։ Հետաքրքիր մի բան, բոլոր քարոզիչները, երբ որ քարոզում են, մինչև 1930-40 թվերը պատերազմից առաջ, սրանք ասում են, Հիսուսի գալու նշանները շատ են, բայց անհնար բանա, որ Իսրայելը պետություն որպես վերականգնվի։ Ինչ էր գրած։ Հիսուսն ասում էր, ամենամեծ նշաններից մեկը պիտի լինի, որ թզենին պիտի ծաղկի և մնացած ծառերն էլ պիտի ոստեր արձակեն։ Ես բանը շատ հետաքրքիր բան էր։ Քարոզիչները քարոզների ժամանակ ասում էին, ոնց կարա Հիսուսը գա, շատ նշաններ բռնում են, բայց մի նշան կա, Իսրայելը պետություն չպիտի, չի կարա ունենա։ Եվ համաշխարհային պատերազմը, երբ որ ավարտվեց, 1948 թվականի նոյեմբերի 29-ին Միացյալ Ազգերի կազմակերպությունը որոշեց, եւ Իսրայելը պետություն որպես որոշեց կազմավորվի։ 1900 թվականի սկզբի այդ 900 թվերին 23-րդ դարի սկզբին 500 հոգի են ապրել Իսրայելի տարածքում։ Երբ որ Իսրայելը պետություն հռչակվեց, մոտ 1200 հոգի էին ապրում։ Այսօր դրանց թիվը հասնում է 6 միլիոնի։ Ամբողջ աշխարհի հրեաները գալիս են այնտեղ ապրելու։ Դուք կարաք վերցնեք տարբեր թվեր։ Մենք երբեմն այս բանը պատմելուց չպտի մտածենք, որ մենք գովում ենք Իսրայելին,
կամ այսօրվա հրեական պետությունը աշխարի ամենայլանդակ մեղքերը կարա գտնվի այնտեղ, ամենավատ բաները վարքը կարող են ունենալ, մենք խոսում ենք աստվածային ծրագրի իրագործման համար, որը սքանչելի էր։ Երբ որ մենք ուշադրություն դարձնենք Դանիելի մարգարեության մեջ, Դանիելը շատ հետաքրքիր բաներ է պատմում, սա մեծ հրաշք է։ Ինչ է հրաշք։ Պատմության մեջ 2000 տարի քարոզվել ավետարանը, երբեք պատմության մեջ հայտնի չի մի պետություն, որ 69 թվից Քրիստոսի ծննդից հետո դադարել է պետությունը լինելուց, ծրվել աշխարհով մեկ, մի հոգի չի ապրել այդտեղ, բայց հետո հավաքվել ու պետությունը կազմվել։ Սա պատմության մեջ առաջի դեպքն էր, որ մենք ներկա ենք եղել։ Ես ճիշտ այն ժամանակ եղել եմ 1 տարեկան, հեշտ չեմ հիշում, բայց հետաքրքիր է, մեր ժամանակակից պատմությունն է։ Եվ հետաքրքիր է, որ այս բանը կազմավորվելուց հետո քարոզիչների հիմնական խոսքը, որ այդ 5 գրքերը կարդում ենք, սա էր. Ինչպես կարա, որ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաքը լինի, դա չլնող բան է։ Բայց Դանիելի մարգարեությունը, երբ որ կարդում ենք, պարզ հստակ ձևով ասում է, ինչ ասում, Երուսաղեմը պիտի հռչակվի Իսրայելի մայրաքաղաք։ 1967 թվականին 6-օրյա մի պատերազմ եղավ, երբ որ Իսրայելը շրջապատող ազգերը հարձակվեցին Իսրայելի վրա, որպեսի ոչնչացնեն, Իսրայելը հաղթեց և Երուսաղեմը մայրաքաղաք հռչակեց։ Ես ուզում եմ մի հատ էլ իրար հետ հիշենք, ինչ ենք մենք խոսում։ Մեր եկեղեցու հիմնական դավանանքի մեջ, որ մենք հավատամք ենք ասում, չէ՞, ընդեղ գրածը շատ կարևոր է Հիսուսի ծնունդը, որ Հիսուս իր ծնունդով աստվածայինը միացրեց, մարդեղացավ, մարմնացավ, կատարյալ մի ծնունդով ծնվեց Սուրբ Աստվածամորից, չէ՞, սա շատ կարևոր մի բան է։ Աստվածպաշտության խորհուրդն ու գաղտնիքը շատ մեծ է, սիրելիներ, Աստված մարմնով հայտնվեց։ Երկրորդ մեծ բանը, սրանք դեպքեր են, մենք անընդհատ էս խոսում ենք, Տերունի էս տոները դեպքեր են, իրադարձություններ, մենք եթե հավատանք, հավատքով այդ բաները մենք կարող ենք օրհնությունները յուրացնել, եթե չհավատանք, այդ դեպքերը մենք չենք կարող փոխել, անհնար է, որ մարդը կատարված դեպքը փոխի։ Երկրորդ մեծագույն դեպքը սա էր, որ Հիսուս մեր մեղքերի համար մեռավ, մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Եվ հիմա նրա անունով քարոզվում է մեղքերի թողություն, ամեն նրան հավատացողը հավիտենական կյանք է ունենալու, Աստծո զավակ է դառնալու և մտնելու է աստվածային ուխտի մեջ Աստծո փառքի համեմատ։ Մենք երրորդը հիշում ենք, որ շատ հետաքրքիր դեպքեր, սա Հիսուսի համբարձումն էր, սա իրադարձություն էր։ Երբ որ Հիսուսը աշակերտներին այդ օրը օրհնում էր, մեկ էլ տեսան վերաբարձանում։ Երբ աշակերտները զարմացել էին, հրեշտակներն ասին, ինչ է կտենց զարմացած նայում, այս Հիսուսը, որ այդպես գնաց, գալոց է նույն մարմնով, նովին մարմնով, նույն մարմնով գալու է Հիսուսը և դատելու է աշխարը։ Սա եկեղեցու հիմնական հավատալիքն էր։ Ուրեմն այս համբարձումը դեպք էր, որ կատարվեց։ Այնուհետև մենք կտեսնենք մեծ դեպքեր Տերունի կատարվեցին, դա Սուրբ Հոգու գալուստն էր երկրի վրա։ Երբ որ աշակերտները նստած էին վերնատանը, Սուրբ Հոգին եկավ և ամեն մեկի կրակե լեզուներով, կտորներով նստեց մարդկանց մեջ, և մարդիկը սկսեցին զվայլելի փոփոխություն կրել։ Երբ որ մենք Աստծուն հավատում ենք, մենք մկրտվում ենք Սուրբ Հոգիով, կնքվում ենք Սուրբ Հոգիով, և սա մեր փրկված լինելու գրավն է, մինչև այդ փրկությունը կատարյալ լինի։
Ուրեմն երբ որ Հիսուսը խոսում էր իր երկրորդ գալստի մասին, բաներ էր խոսում, որ տակնու վրա են լինում եւ շատ անգամ մարդկությունը այդ բաները տեսել էր։ Դա բարոյական նահանջն էր։ Ընտանիքների մասնատումն ու քայքայումը, որը այսօր մենք տեսանք անցյալ քարոզին ծայրահեղ շատ մեծ բաց վիճակի մեջ է հասել։ Երրորդ բանը, որ մարդկային պատմության մեջ բնավ գոյություն չի ունեցել, որը վկայում է Հիսուսի գալուստը, սա պատերազմի, երկրորդ համաշխարհային պատերազմի վերջումը սկսեց։ Սկզբից մարդիկ 1945 թվին Ամերիկայի Միացյալ Նահանգները կիրառեց ատոմային զենքը, գիտեք, Ճապոնիայի վրա, որը բնավ հույս չունեին, որ կապիտուլացիայի կենթարկվի։ Եվ Հիրոսիմա ու Նագասակի այդ երկու քաղաքները ոչնչացրեցին։ Բայց հետաքրքիր նետա է, որ հլա այս ատոմային զենքի աղմուկը չէր դադարել, Ռուսաստանը առաջի անգամ, հետո Միացյալ Նահանգները փորձարկեցին միջուկային զենքը։ Ոնց բացատրեմ, սրանք շատ հզոր զենքեր էր, ատոմային զենքի համեմատ միջուկային զենքը միլիոնավոր անգամ ավելի զորավոր է, եթե միլիոն բառը պատկերացնենք, շատ մեծ զորություն է։ Ուրեմն ես հիմա ես վերջի մի 20 տարին սկզբից ժողովրդին ասեցին, որ նեյտրոնային զենք են քթե, հետո ստի մտի անուններ ասեցին, բայց մենք խելացի մարդ լինելով պետք է հասկանանք, որ այսօր մարդկությունը տիրապետում է զենքերի, որոնց մոտ միջուկային զենքը խաղալիքի նման է։ Ինչից սկսեց այս բաները։ Մարդիկ մտածեցին մի հատ զենք սարքեն, որ այդ զենքը մտնի, տները չավիրի, բոլոր կենդանիները, լվերը, մարդիկ, անասունները, թռչունները ոչնչացնի։ Փորձեցին, տեսան, ստացվում է, բայց ի՞նչն է հետաքրքիր, գիտեք, հարյուրավոր տարի է պետք, որ այդտեղ անասուն գնա ապրի, չեն գնում։ Ուրեմն տարօրինակ այսօր զենքեր ունի մարդկությունը և հավաքել են։ 1990 թվի տվյալներով այդ զենքերը, միայն ատոմային զենքը, կարա աշխարհը ոչնչացնի երկրագունդը 1640 անգամ։ Պատկերացրեք, այդ արտադրությունը շարունակում են, ինչքան մեծ է այդ արտադրությունը։ Եթե դու ինձ կարաս մի անգամ խփես, ինչ իմաստ ունի 2000 անգամ խփելը, սպանելը։ Հիմա ես մի հատ հարց էի տալի, որ ես քարոզի ժամանակ տալիս եմ, ասում են, ինչ կապ ունի էսի Հիսուսի գալստի հետ։ Շատ կապ ունի, ինչ են անելու այդ զենքերը, անհնար է դրանք ոչնչացնել։ Եթե որ սովորական ռումբերը, պայթուցիկները տնում են հողի մեջ, պայթացնում են, չէ, այս զենքը ինչ դիանեն, սարքել են արդեն, ինչ դիանեն։ Եվ շատ շուտով այդ զենքը անցնելու է նաև տերորիստների ձեռքը։ Այս ժամանակ արդեն ազգը ազգի վրա չի, ամեն ազգի, ամեն ցեղի մեջ լիքը մարդիկ են ըլնելու, որ տերոր են անելու, սոսկալի մի հատ իրավիճակ ստեղծելու։ Նման բան աշխարհի պատմության մեջ դեռ չի եղել։ Չորրորդը, ոչ միայն թզերին պետք է ծաղկեր, հապա նաև մնացած ազգերը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սկսեց մի վիճակ, երբ որ դուք մեր տանը 5 հարտեզներ կա, երբ որ նայում ես Աֆրիկան բոլոր երկրները, Անգոլա, բան, այդ պայթությունները գրած, տակը գրած է, Անգլիա, Ֆրանսիա, Ամերիկա, դրա նրա գաղութներն է։ Շարժում սկսեց աշխարհի մեջ, եւ այս շարժման իմաստը այն եղա, որ բոլոր ազգերը ինքնուրույնություն ստացան։ Մեր ժողովուրդը, շատ միամիտ ժողովուրդը մտածում է, հայերը կռվեցին, անկախություն ստացան։ Ոչ, մեզ ծեծելով ստիպեցին, որ անկախանանք։ Այսօր մարդկանց ամբողջ ուշքու միտքը ասում է, Երանի ռուսը գա մեզ ղեկավարի,
Այսինքն անկախության գաղափար իրանց մեջ չկա հայերի մեջ։ Վեսի աստվածային նզովքի շատ լավ երևացող արդյունքն է։ Բայց մի ուրիշ դեպք կա, որ այսօր պետություններին ձեռք չի տալի, որ միանան, ձեռք է տալի, որ անջատվեն և անկախանան։ Հաջորդ մի մեծ նշան կա, որը կատարվել է 1917 թվականին։ 1917 թվականին Ռուսաստանում, ցարական Ռուսաստանում մի դեպք կատարվեց, կոչվում է հոկտեմբերյան հեղափոխություն։ Ստեղծվեց մի պետություն, միշտ էլ աշխարհում տարբեր կայսրություններ են ստեղծվել, բայց այս պետության ուշքն ու միտքը անաստվածությունն էր։ Այնակ, ես թագավոր եմ, իմ համար ինչ տարբերություն, էսի Քրիստո, անաստվածը էլի թագավորը, իր համար ինչ տարբերություն, էսի քրիստոնյա կլինի, կուրք կպաշտի, իսլամ կլինի, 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 բայց այս պետությունը, նոր ստեղծված կոմունիստական պետությունը, ուշքն ու միտքը քրիստոնեությունը ոչնչացնելն էր։ Բոլոր կրոնները մասնավոր սեփական կենտրոնացվել էր, կոմունիզմը կենտրոնացրել էր քրիստոնեության վրա։ Եվ գրեթե կարող ենք ասել, բոլոր մարդիկ, ովքեր չէին ստորագրում, որ իրանք անաստված էին, բոլոր քահանաները, վարդապետները, եպիսկոպոսները, ովքեր չեն ստորագրել, որ իրանք անաստված են, չեն հավատում Աստծուն, բոլորը սպանվել են։ Եթե դուք լսեք, որ մեկը չի սպանվել, իմացեք, որ ստորագրել է այդ բանը։ Ուրեմն, այս շարժումը, կոմունիստական շարժումը, այնքան մեծ շարժում էր, այս շարժումը կարողացավ գրավել ամբողջ արևելյան Եվրոպան, կարողացավ գրավել Չինաստանը, շատ կարճ ժամանակում պիտի գրավեր նաև Հնդկաստանը և Թուրքիան։ Պատկերացնում եք այդ կոմունիզմի և Աֆրիկյան շատ երկրներ։ Սրանք հետաքրքիր գաղափարախոսություն ունեին։ Սրանց գաղափարախոսության հիմնական մասը սա էր, որ պիտի ստեղծվի բանվոր դասակարգի դիկտատուրա, կրոնը հետամնացությունը, հավատքը հետամնացությունը, պիտի հավատքը մարդկանց մեջից արբատախիլ անես։ Կարճ մի պատմություն պատմեմ, Երևանի մանկապարտեզներում, գիտեք, սովի տարիներ է եղել, և երեխեքին կանգնացրել են, հիմա այդ մարդիկ, ինձնից մի քանի տարով մեծ են, ես 65 տարեկան եմ, իրենք 70, եվ որ ես մարդկանց հետ խոսեք, շատ պտին նկատի ունենակ այդ սերունդը, ասել են Աստված մեզի հաց տուր, ասել են բա ուր է Աստված երեխեքին, երեխը պարտմա, պանկապարտես, Աստված չկա, տեսակ, հա, դե հիմա ասեք, Լենին, Ստալին մեզ հաց տու, Ստալին մեզ հաց տու, մեկ է հաց են բերել կամ կանֆետ են տվել երեխեքին։ Այս մարդիկ սենց մեծացել են, Աստված ինչ արեց, աշխարում միշտ եղել են վատ բռնապետություններ, դաժան բռնապետություններ, բայց այս բռնապետություն չի եղել, այս պետություն չի եղել, որ նպատակը դնի քրիստոնեությունը, կրոնը, մարդկանց սրտից արմատախիլ անելու։ Երբ որ 70 տարին լրացավ այս պետության, ինքը փլվեց։ Շատերը մտածում են, գիտեք, Գարբաչովը շպիոն էր, այմար տասում եմ, Գարբաչովը ձեր կոմունիստն է, երեխա Վախտվանից կոմունիստ, այդ ոչ շպիոն դարավ։ Սրտից բաներ քրիստոնյաները գոնե չպտի հավատան։ Աստված նզովեց այդ երկիրը իր սրբերի հետ մենամարտելու համար և կործանեց։ Այսօր այս երկիր, որ գաղափարապես կրոնական աթեիստ է, այդ Չինաստանն է, և նրա մի օրինակն էլ ֆաշիզմն էր։ Կարճ պատմեմ ֆաշիզմի պատմությունը մի քանի րոպեում։ Հիտլերի հիմնական գաղափարը կրոնի հարցում Ստալինի գաղափարն էր։ Բայց ի տարբերություն ի նմանություն, նմանությունը ինչն էր, Ստալինն ասում էր, թո ժողովուրդը մի բան ուզում է պաշտի, թո ինձ պաշտի։ Եթե ուշադիրեք, շատ սրբապատկերների հետ այսօր տատիները Ստալինի նկարն են տանում, շատ հետաքրքիր է։
Հիտլեր նելերը տենց ասում, ասում էր մարդկանց մեջ պաշտամունքի կարիք կա։ Եվ ավելի լավ չի ինձ պաշտեն, եւ մարդիկ պաշտում էին իրան։ Սա պատմության մեջ չեղած բան է, սիրելիներ։ Եվ այս բանը Աստվածային Հիսուսի երկրորդ գալստի պատրաստությունն է։ Ուրեմն նա առաջինը ասկերի բոլոր անկախություն ստանալն էր, հաջորդը, հինգերորդը ապստամբության մարդու գալը։ Տեսեք ինչ ասում երկրորդ Թեսաղոնիկեցիս թղթի մեջ. Այն օրը պիտի չգա Հիսուս Քրիստոսի գալուստը, մինչև ապստամբությունը գա։ Ուրեմն սենց ապստամբության չափ չի եղել, դուք պատկերացրեք, ամբողջ աշխարհը համարյա բռնել էր կոմունիստական գաղափարախոսությունը, որի հիմքը սա էր, որ անպայման Աստծո գաղափարը մարդկանց մեջից պիտի հանենք։ Վեցերորդ նշանը, որ մարդկային պատմության մեջ չի եղել եւ Հիսուսի գալստի նշանն է։ Ինչ տարբերություն Հիսուսի ծննդի, մահվան ու հարության, Հիսուսի համբարձման եւ Հիսուսի գալստի միջեւ։ Նրանք վերոնշյալները հիմնված էին արդեն կատարված դեպքի վրա։ Դեպքը կատարվել է, բայց Հիսուսի գալուստը խոստման վրա է հիմնված։ Այս բանը ուզում եմ դուք շատ տարբերեք։ Այսինքն մենք հույսով սպասում ենք Հիսուսի գալստին։ Եվ այս հույսը շատ կարևոր է մեր քրիստոնեական կյանքի մեջ։ Անցյալ անգամ ասեցի, հիմա կրկնեմ, չեմ ուզում մենք այս բանի վրա էլի ծանրանանք։ Հույսի Աստվածը, Ռոմեացիս 15-րդ գլուխն է, ձեզ լեցնե կատարյալ ուրախությունով, խաղաղությունով ձեր հավատքի համաձայն, որպեսի ձեր հույսը առատանա Սուրբ Հոգու զորությունով։ Ուրեմն ի՞նչ է ասում Աստված Պողոս առաքյալի բերանով մեր հետ խոսում է, ասում է, այդ հույսը, որ դուք ունեք մեռելների հարության, այս հույսը շատ կարևոր հույս է, եւ Սուրբ Հոգին մեզ օգնելու է, որ այս հույսով մենք առատանանք եւ մեր հավատքը դառնալու է ուրախության մի հավատք, ուրախության եւ խաղաղության մի հավատք։ Տեսեք այս հույսը մեզ ինչ է անում։ Եվ դուք ասում ես Սուրբ Հոգու զորությամբ պիտի առատանաք։ Առաջի Հովաննու ավետ թղթի մեջ, ուղերձի մեջ, երրորդ գլխի 2-րդ, ուզում եմ կարդամ, որ շատ ավելի Աստծո խոսքը այնքան սիրուն է, որ պատմես էլ այդքան լավ չի, բայց կարդանք իրար հետ։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, եւ տակավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, երբ Քրիստոսը հայտնվի, նրան նման պիտի լինենք, որովհետեւ նրան պիտի տեսնենք ինչպես որ է։ Ուրեմն առաքյալը պատմում է, որ Քրիստոսին մեր աչքերով պիտի տեսնենք, պիտի հայտնվի, բայց հետաքրքիր բան ասում. Ամեն ով, որ այս հույսը նրա վրա ունի, ինքզին կմաքրե, ինչպես Անիկա մաքուր է։ Ուրեմն եթե ձեզ մեկը գալիս է Հիսուսի գալստից է խոսում, եւ այդ մարդու կյանքի նպատակը իրեն մաքրելը չի, այդ մարդուց փախեք։ Հա՞։ Եվ եթե դուք Հիսուսի գալստից եք խոսում, եւ ձեր կյանքի հիմնական նպատակը չեք դարձրել խաչը վերցնել ու Հիսուսին հետևել, ամեն օր նրան հետևել, դուք վտանգավոր ճանապարհի մեջ եք։ Ովքեր այս հույսը ունեն, իրենք իրենց պիտի մաքրելու հետևից լինեն, որտեղ նա Քրիստոսը մաքուր է։ Ուրեմն շատ կարևոր է Հիսուսի երկրորդ գալստի հետ այս մտածողությունը մեր իմանալը։ Վեցերորդ մեծ նշանը, որ երբեք չի եղել մարդկության պատմության մեջ, դա ինտերնետն է։ Որպեսի մենք իմանանք, թե ինչ է ինտերնետը, կարճ պատմեմ մի բառով։
Ուրեմն սա երկրակունտն է, աշխարհում սենց տարածված ցանցը։ Եվ այս ցանցը անհնար է մի քանի հոգի ուզենան խափանել։ Օրինակ Երևանում կարող է անջատեն փոքր պետությունը։ Եվ այս ինտերնետը աստվածային փառքի մի ապացույցն է։ Ինչ է եղել։ Այս ինտերնետի միջոցով բոլոր ազգերը, բոլոր պետությունները, բոլոր լեզուները կարող են ավետարան կարդալ։ Սա էլ Հիսուսի երկրորդ գալստի մի նշանն է։ Չեմամ տեղյակ եք թե չէ, աղքատ երկրներում, Հնդկաստանում, բանում, որտեղ հոսանքի բարդություն կա, լարովի կոմպյուտերներ կա, ինտերնետի գծեր, լարովի, ոնց որ հիշում եք ժամացույցը էլեմենտով չէր, չէ՞ լարում էինք բախտին ժամանակին, ճիշտ այդպես լարելով կոմպյուտերն աշխատում եւ կարողանում են բոլոր ազգերը, ով ուզում է, տունը նստած կարա ավետարան կարդա, փառք Աստծո։ Բայց երկրորդն էլ կա։ Ուրեմն անօրեն մարդը, որ հայտնվի, այս գործիքը, այս լավ միջոցը պետք է օգտագործի մարդկանց հետ կապի մեջ մտնելու համար։ Հիմա աշխարհում շատ հետաքրքիր բաներ են կատարվում։ Նախ գրավոր տեքստերը աշխատում են ավտոմատ թարգմանել։ Երկրորդ աշխատանք են կատարում բանավոր խոսքը թարգմանել։ Օրինակ ես այստեղ քարոզանեմ, ֆրանսիացին ուզենա դնիր լսի, իտալացին ուզենա իտալերեն լսի, հունգարացին ուզենա հունգարերեն լսի։ Շատ հետաքրքիր բանը։ Այս բանը ինձ թվում է մի քանի տարում հաջողելու են։ Եվ այս կարևոր բանը շատ էական է։ Ինչի համար։ Օրինակ տեսեք, երբ որ ֆուտբոլ ալնում, երբ որ ֆուտբոլը այդ համաշխարհային խաղը մարդիկ նայում են, զուտ արբանյակային կապի միջոցով կարողանում է 2-2.5 միլիոն մարդ նայի։ Ինտերնետում որ դնես, բոլորը կարան նայեն իրանց տունը նստած։ Այսինքն կապի հրաշալի մի միջոց է, որը թույլ է տալի, որպեսի մարդիկ կարողանան թե ավետարան կարդան և հակաքրիք Քրիստոսի ների գալուստը նախապատրաստել։ Ուրեմն մենք ապրում ենք մի ժամանակահատվածում, որտեղ կատարվում է նաև 7-րդ կարևոր գործոնը, որ աշխարհի պատմության մեջ չի եղել։ Մարդիկ մեզ հարց են տալի, ասում են ոնց է, որ այդ սերիալը, որ նայում եմ, էլ չեմ կարում կտրվեմ, պապիրոսի նման է։ Այս վերջերս բժիշկի ենք գնացել, այս բժիշկը մի հատ մեր բարեկամներից մեկին մի բան ասեց, ավելի լավ է այդ պապիրոսի խոտը ճմռես, ծխես, քան էս բանից առնես, դրա մեջ թույներ է։ Տեսեք, քանի տեսակ պապիրոս կա։ Ամեն մի ֆիրմա աշխատում է մի հատ թույն դնի մեջ, որ դու հայ այդ իրա թույնը ուզես, LM, կարմիր կամ կապույտ։ Շատ տեսակ բաներ կա մեջը, տեսակ, տեսակ։ Դժբախտաբար այդ նույն բաները լցնում են նաև ուտելիքների մեջ, խմելիքների մեջ։ Բայց ուզում եմ հեռուստատեսության մասին մի հատ բան կարդամ։ Առաջի Տիմոթեոս, Պողոս առաքյալի ուղերձը ուղված իր զավակին Տիմոթեոսին, որը նույնպես եպիսկոպոս էր, և գրում է Պողոսը շատ հետաքրքիր բան։ Սուրբ Հոգին, ասում է Պողոսը, հայտնի ասում է, թե վերջի ժամանակները մեկ քանիսը հավատքից պիտի ապստամբեն, մոլորեցնող ոգիների դևերի ուսմունքներին ուշադրություն պիտի անեն, ստախոսների կեղծավորությունով, որոնց խխշմը տանքը խանձված է և այլն։ Ուրեմն շատ կարևոր էս բանը կա, որ կախարդությունները ու դիվային ուսմունքները պիտի ծաղկեն։ 1987-86 թվից գիտնականները կարողացան կախարդական բաները, դյութանքը, հմայանքը, կախարդությունը մտցնել էլեկտրոնային ծրագրերի մեջ, թվային ծրագրերի մեջ։ Այսինքն ես կարող եմ մի հատ սիրուն ֆիլմ նայեմ,
Hiç kap çune. Das laf filma. Նրա մեջ դրած ունեն որ ես սխալ եմ անում որ պապիրոս չեմ ծխում կամ օղի չեմ խմում։ Այս բաները շատ են փորձել։ Ես բազմաթիվ փորձեր եմ կարդացել։ Փաստորեն այս մոլորեցուցիչ ոգիները արդեն մտել են մեր կենցաղի մեջ, մեր տների մեջ։ Երեք շատ հեռու գյուղից մի հատ տղա եկել որ աղոթք անենք։ Նա շատ վախեցած ծանր վիճակի, շատ ծանր վիճակի մեջ էր։ Ասեցի հերոստացից բնավ պետի չնայես։ Ասես բա ի՞նչ անեմ, տունը միացրել են, մաման են նստածը։ Ասի քամակովդ նստի, թող սաղ նայեն, դու էլ իրանց երեսին նայի։ Մորն ասեցի ես երեխուն կործանելու եք։ Բնավ չպետի նայի այդ էկրանին միացած ժամանակ։ Շատ ծանր վիճակի մեջ էր։ Վաղը զանգելու է, տենանք ոնց եղե։ Մեկ այսօր հավատում ենք, որ Հիսուսը պիտի գա։ Նույն մարմնով, որով գնաց երկինք պիտի գա։ Եվ այդ գալուց առաջ խաչը պիտի երևա։ Նրանք, ովքեր այդ հույսը ունեն, իրենք իրենց պիտի մաքրեն, որտեղ նա, որ գալու է, ինքը մաքուր է լինելու։ Ուրեմն, եթե մենք սրտանց ենք, այս հավատքը սրտանց ունենք, մարդկանց պիտի ներենք, մեր թշնամիներին էլ պիտի ներենք, պիտի կարողանանք մաքրվել, որովհետև նա, որ գալու է, մաքուր է, ասում է առաքյալը։ Մի վերջին նշան էլ կա, տարօրինակ բան, որ երբեք չի եղել։ Ես ճիշտ ասած աստվածաշնչում այս տեղը չգտա։ Ես վերջերս ուզում եմ գրապարն էլ այդպես քննեմ, տեսնեմ որտեղ է, բայց մի հատ զարմանալի բան կա։ Երբ որ Հիսուսը աշխարհ եկավ, հրեաները խոսում էին պարս հրեական լեզուն, ժողովրդական լեզուն, որ իվրիտ էր կոչվում։ Լեզու էլ խոսում էին։ Հիմա դրանք ծվրվեցին աշխարհով մեկ, գիտեք, 69 թվին Երուսաղեմը կործանվեց, տաճարը կործանվեց, 1,200,000 հրեա վտարանդի սպանվեց, արյունը ջրի նման սկսեց Երուսաղեմ բան հոսել, մի քանի տարի հետո Երուսաղեմի կողքերը բոլոր հրեաներին կոտորեցին, սպանեցին և սրանք աշխարհով մեկ ծրվեցին։ Հիմա երբ որ ձևավորվեց հրեական պետությունը, աշխարհում ոչ ոք չկար, որ դասական հրեական լեզուն, որով գրված էր հին ուխտը խոսեր։ Հա, չի եղել այդպես մարդ, մարդ չի եղել, ոնց որ հիմա գրաբար խոսող չկա, բայց գրաբար իմացող կա, սրանք տարբեր բաներ են։ Եվ այս պետության մեջ վերականգնվեց այդ իրանց հին գրաբար լեզուն, եբրայերեն լեզուն, որով գրվել էր հին ուխտը։ Ես չեմ ուզում ուրիշ բան ասեմ, բայց այս նշանները շատ մեծ նշաններ են Հիսուսի գալստյան։ Եվ այս նշաններից, որ մենք թվարկեցինք, 8 հատը բնավ պատմության մեջ չի եղել։ Մենք չենք կարող ասենք առաջ եղել է, չի եղել, ասես բան չի եղել, ոչ մի անգամ չի եղել։ Եվ ուրեմն Աստված մեզ ուզում է, որ մենք այդ հույսը, որ Հիսուսի գալստին սպասում ենք, այդ հույսի մեջ մենք առատանանք։ Եվ այդ հույսը, երբ որ մենք հավատում ենք Հիսուսի գալստին, անկեղծ ենք հավատում, սրտանց ենք հավատում, այս հույսը մեր հավատքի միջոցով մեզ պիտի տա Աստվածային խաղաղությունը, ողորմությունը, Աստծո սերն ու հանդարտությունն ու ուրախությունը։ Տեսնում եք, ուրեմն, երբ որ դու տանը նստես, տենաս այս բաները չունես, դու պիտի Աստծուն հարցնես Համլետի նման, ասես ինչի իմ սրտից խաղաղությունը պրծել է, վերջացել է, ուրեմն այս հույսը իմ մոտ սխալ է, չկա, կամ կիսատ է, կամ խեղված է, Տերը թող մեզ ողորմի։ Եվ միշտ հիշենք, այն մարդիկ, ովքեր անկեղծ սրտով սպասում են Հիսուս Քրիստոսի գալստին, կամ այն մարդիկ, ովքեր անկեղծ սրտով հավատում են Հիսուսի գալստին, նրանք ինչ են անում, իրենց մաքրում են, որովհետև էկողը
մաքուրը։ Այդ մաքրելով նրանք ցույց են տալի, որ իրական հավատացյալներ են, ոչ թե սատից ու կեղծավոր։ Տերը թող ամենքիս օրհնի, Քրիստոսի երկրորդ գալստին պատրաստ պահի մեզ, ամեն։